Ողջույն Factors TV հյուրը Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սակունցն է։ Բարև ձեզ, պարոն Սակունց։ Այսօր ԿՊՕ-ում շարունակվելու են քննարկումները Հայաստանի Եվրամիության անդամության թեկնածության հարցի շուրջ եւ կան տեղեկություններ, որ անվտանգության խորհրդի քարտուղարն է ներկա լինելու, նախորդին նաեւ ներկա էր Նիկոլ Փաշինյանը եւ ըստ էության այս հանդիպան ժամանակ պատգամավորները ԿՊ-ի ներկայացնելու են իրենց կարծիքները, նաև ռիսկերը, որ տեսնում են, այ ինչ է կարծում, արդյոք այս հարցը հասունացած է, թե ինչ-որ իմաստով արհեստականորեն արագացվում է, ինչ եք մտածում։ Այդ հարցը հասունացած է, ճիշտ ասած, դեռևս 2013 թվականին, երբ Հայաստանը ներգրավված էր արևելյան գործընկերության ուրեմն շրջանակներում եւ նախատեսում էր ստորագրել առնվազն ասոցիացիան համաձայնագիր։ Բայց գիտենք թե ինչ եղավ, երբ Կրեմլի ճնշման տակ մեկ գիշերվա ընթացքում Սերգեյ Սարգսյանը հրաժարվեց պաշտոնապես անվտանգային նկատառումներից ելնելով։ Սա ուղղակի հիշեցում, որ անվտանգային նկատառումներից ելնելով այն ժամանակ հրաժարվեցին Եվրոպական միության հետ ավելի սերտ հարաբերություններ եւ համագործակցություն ձևավորելուց, հիմա անվտանգության նկատառումների ձեռնելով այդ հարաբերությունները եւ համագործակցությունը ավելի սերտացնելու ուղությամբ է գնում Հայաստանը։ Եթե ելնենք հրապարակումներից, ապա այս ՍԵՊԱՆ, հա, համընդլայնված է համագործակցության այդ ծրագրի փոխարեն էլ ավելի խորը նոր ինչ-որ համաձայնագիր է նախատեսում մշակել։ Հիմա հարցը հետևյալն է, որ ամենայն հավանականությամբ հաշվի առնելով իրավիճակը եւ աշխարհակաղակական զարգացումները, Հայաստանը այլ ճանապարհ չունի ընտրելու։ Ինչու ոչ միտեղ չգնալ, դա ճանապարհ չի։ Չգազազացնել Ռուսաստանը։ Դե Ռուսաստանին անընդհատ չգազազացնելու այդ վարկագիծը հանգեցրել է, որ Հայաստան անվտանգային սպառնալիքների մեջ է հայտնվել։ Իտեպ պետք է ասեմ, որ իշխանության առանձին ներկայացուցիչ, որ ասում են ուժ գլխի ընկանք, հա, որ Ռուսաստանը անվտանգային երաշխավոր չէ, այն դեպքում, երբ որ ուժ գլխի ընկնելու համար, ուժ գլխի չընկնելու համար, ավելի ճիշտ, ընդամենը պետք էր ուշադիր ուսումնասիրել զարգացումները։ Ես պատահական չեմ հիշեսում 2013 թվականը, որտեղ հենց 2013 թվականից էր արդեն հայտնի, որ ինքն անվտանգության երաշխավոր չի հանդիսանում, հակառակը սպառնալիք է հանդիսանում, եւ չէր կարող սպառնալիք չհանդիսանալ, թե Ուկրաինայի դեմ ագրեսիան, Ղրիմի անեքսիան, թե Վրաստանի դեմ, ուրեմն, պատերազմ եւ այլն։ Այսինքն անվտանգային նկատառումները թելադրում են, որ Հայաստանը Եվրոպական միության հետ ավելի սերտ հարաբերություններ ունենա։ Եվ դա պետք է արվեր 2018 թվականից հետո։ Եվ անդամակցության թեկնածության հետ մեր։ Ընդհանրապես, խնդիրը անդամակցության կամ դրա մասին չխոսքը, խնդիրը կարող է նանում, որ հեղափոխությունը, հեղափոխության պատճառները, այսինքն այն պատճառները, որոնց հետևանքով տեղի ունեցավ հեղափոխությունը եւ պետության զավթումից հանրությունը, ուրեմն, ազատագրեց Հայաստանը այդ ժամանակվա կառավարող ուժերից, հանձնեց նոր իշխանությանը հենց այդ պատճառները վերացնելու առաջադրանքով։ Իսկ այդ պատճառների լուծման, այսինքն այդ պետության զավթումից դուրս գալու, սոցիալական արդարության վերականգնման, որտեղ արդարության դեֆիցիտներ պատճառը նաև, դատական իշխանության անկախության դեֆիցիտներ, արդարադատության դեֆիցիտներ, սրանք լուծման համար Հայաստանը որպես գործընկեր կարող է ունենալ միայն այնպիսի միջազգային կառույցները, որոնց համար դրանք արժեքներ են։
ամենևին ոչ ԱՊՀ-ն, ամենևին ոչ ՀԱՊԿ-ը, ամենևին ոչ ԵԱՏՄ-ն, դա մասին բազմից ենք խոսել։ Այսինքն ինքնին հեղափոխության հանգեցած պատճառները մարդկանց զանգվածային ընդվզման հանգեցած պատճառների վերացման միակ ճանապարհը կամ այդ հարցերի լուծման միակ գործընկերը դա Եվրոմիությունն է։ Եվ որի հետ նոր-նոր սկսում են, այսպես կոչված, ավելի սերտ համագործակցություն, եթե դուք կհիշեք, գոնե առնվազն 2018-ից մինչև 22 թվականը ՍԵՊԱ-ի մասին հիշատակումները հազվադեպ էին, մեկ-մեկ հիշում էր Եվրոմիությունը, երբ որ 2.6 միլիարդ եվրոյի բան առաջարկեց, չէ, փաթեթ, այդպես էլ մենք չհասկացանք այդ առաջարկության վերաբերյալ ինչ ծրագիր ներկայացվեց իշխանության կողմից։ Հիմա, երբ որ ինվասմա ջուրը արդեն կամուրջն է բարձացել և անվտանգային մարտահրավերները արդեն շատ ավելի դարձել են վտանգավոր, Եվրոմիության քաղաքացիական դիտորդների օգնությանն ես դիմում, այսինքն էլի այդ կառույցի դիվանագիտական աշխատանքին ես դիմում։ Այո, բայց այստեղ մի բան կուզենամ հստակեցնեմ, որ չթյուրմացյան մեջ չգտնվել, նույնիսկ Ուկրաինայում, որը հիմա դիմագրավում է Ռուսաստանի ագրեսիան, որը ստացել է Եվրոմիության անդամության թեկնածուի կարգավիճակ, ունի հանձնարարություն և պարտավորություն կատարելու տնային աշխատանք, որը կարող է կոռուպցիայի դեմ պայքարը, դատական իշխանության, այդ ավերվածության մեջ գտնվող Ուկրաինայում, այսինքն անդամության թեկնածությունը տրվելու է այն նախապայմանով կամ ավանսով, որ դու արմատական և բովանդակային փոփոխություններ կատարես, ռեֆորմներ, բարեփոխումներ, այսինքն ոչ թե թղթի վրա, ինչպես Սերժ Սարգսյանի ժամանակ էր, այլ բովանդակային, դա կլինի դատական իշխանությունը, դա կլինի դատախազությունը, դա կլինի պետական կառավարությունը, այո, այո, այսինքն շատ լավ գիտակցում են, որ այո, Հայաստանը որպես ժողովրդավարական ուղին բռնած պետություն ունի բազմաթիվ խնդիրներ, դրա մասին արձանագրվում է, միաժամանակ գիտակցելով, որ իրավիճակը այնպիսին է, որ Եվրոմիությունը զուտ միայն տնտեսական, քաղաքական միությունից փոխվում է դեպի նույնիսկ ռազմական, հա, պաշտպանական անվտանգային խնդիրներ լուծող միություն, եւ Հայաստանը իր տեղը ոչ թե կարող է գտնել ՀԱՊԿ-ում, որը չի ապահովում դակարակը, սպառնում է իր անվտանգությանը եւ Ռուսաստանի Դաշնությունը եւ Բելարուսը, անխուսափել է այս որոշման կայացումը, բայց այդ որոշման կայացումը պետք է լինի ոչ թե պարտադրված, այլ բովանդակային ընտրություն, գիտակցված ընտրություն, դա նշանակում է լուրջ հանձնարարությունների վերցնում, սա է ամբողջը։ Իսկ ձեր կարծիքով Եվրամիությունը ինչքանով է հակված Հայաստանի Հանրապետությանը տեսնել իր կազմում, և սա այն հաճախ հնչող հարցն է, որ ես քաղաքացիներ հետ փոշոփում եմ, այս հարցն են տալիս, ասում են, այո, մենք շատ կուզեինք եվրոպական ստանդարտներով ապրել, հա, նաև ապրանքների գնում, ճամփորդություն, հազար ու մի բան, իսկ Եվրամիությունը պատրաստ է մեզ ընդունել արդյոք։ Մի հայտարարություն բերեմ զուտ, այսպես լրացնելու համար, դեսպան Մարագոսը օրերս ասել էր Ալեն Սիմոնյանի հայտարարությանը, պատասխանելով, որ փաստորեն Հայաստանը արդեն եվրոպական ընտանիքի անդամ է, մշակույթի անդամ, եվրախորհրդի անդամ, կիսում են նույն արժեքները, հիանալի հիմք կա հետագա համագործակցության, մշակվում են նոր օրակարգ գործընկերության համար։ Դրա մասին է հիշատակում, որ այո, ՍԵՊԱ-ի փոխարեն նոր հիմա ուրեմն համագործակցության նոր ձևաչափ եւ բովանդակ, այլ բովանդակություն։ Տնտեսական մասն էլ կավելանա։ Ինձ թվում է տնտեսական մասը, տեսեք, միայն տնտեսական մասը չի, դա պետական կառավարում քաղաքական կոմպոնենտ կա եւ տնտեսական, դրանք տարանջատ չեն։ Երևանյան դռները միշտ բաց են եղել։ Եվ Եվրոմիությունը չունի բնավորություն, ինչպես ասենք ԵԱՏՄ-ն, որ ստիպողաբար պետություններին անդամագրի։ Դա շատ հաճախ բուֆեր է դրվում, որ արդյոք մեզ կընդունի, այս հարցն է դրվում։ Երբ որ դու որևէ ակումբի անդամ ես ուզում դառնաս, դու այդ ակումբի կանոնները պետք է կատարես։
ընդունես այդ ակումբի կանոնները, ավելին դու նաև այդ ակումբի կանոններին համապատասխան վարքագիծը ունենաս, գիտակցումը ունենաս, Հայաստանը պատրաստ է Եվրոմիության անդամության, հա, այսպես ասենք, թե չէ Եվրոմիությունը ոչ մի անգամ չի ասում, գիտեք, ես չեմ ընդունում, չի ասել այդպիսի բան, Եվրոմիությունը միշտ ասել է, այնքանով ինչքան որ Հայաստանը ցանկանա, իսկ ցանկացության մեջ միայն էմոցիոնալ ցանկությունը, չէ, գայական ցանկության մասին չի, այլ ինչքան որ կցանկա, ինչքան որ պատրաստ է, այնքանով իրանք ընդունելությունը այնքան ավելի մոտ կլինի, հա։ Նիկոլ Փաշինյանն էլ նույն բանն ասաց, ասաց Եվրամիությունը ինչքան պատրաստ է, մենք էլքան պատրաստ ենք։ Ուրեմն Եվրամիությունը չէ, բարախաղ չի, անհիմն է նման մոտեցումը, որտեղ Եվրամիությունը որպես կարույց պատրաստ է եղել շատ շուտ բանից, բայց Հայաստանը պատրաստ է կամ համապատասխանում է այն չափանիշներին, որ այդ ակումբի անդամության համար է պետք, չէ, դու գտնվում ես ԵԱՏՄ-ի մեջ, որի բոլորին այլ խաղի կանոններ է, դու գտնվում ես ՀԱՊԿ-ի մեջ, որը այլ բոլորին այլ խաղի կանոններ է, դու քաղաքական կանգ դրսևորել ես այդ մի ավտորիտար պետությունների ակումբից դուրս գալու հետ կապված քայլեր կատարելու, նաև իհարկե դրա հետևանքով առաջացող ռիսկերը կառավարելու, իսկ ռիսկերը ասած ինչ է, տնտեսական, չէ, մենք դրա մասին խոսել ենք, էներգետիկա, տրանսպորտ, հա, արտահանումը աճում է Ռուսաստանում, արտադրության էլեմենտար աշխատանքային իրավունքների պաշտպանության, հա, ստանդարտներ գոյություն ունեն, դու ապահովում ես դա, որ Եվրոմիության անդամակցության տեխնաս ու կամ անդամագրելու ժամանակ քո քաղաքացիները, հա, և քո երկրում, եթե այլ երկրի քաղաքացիներ կան Եվրոմիության անդամ, նույն իրավական, հա, մեխանիզմ գտնում, պաշտպանության առումով, հա, դատական իշխանության անկախության առումով, ոստիկանության, ուրեմն գործողության առումով, պետական կառավարման առումով, հասկանալի է, չէ, այսինքն այստեղ Եվրոմիությանը ասել ինչքան որ պատրաստ է, Եվրոմիությունը միշտ է պատրաստ եղել, ինքը պատրաստված, արդեն պատրաստի գործող կառույց է։ Իսկ ժամանակա հատվածը, պարոն Սակունց, մենք ունենք երկար ժամանակ, ասենք մի 10 տարի թեկնածու։ Ես չեմ հասկանում այդ ֆատալիզմը, ի՞նչ է նշանակում երկար ժամանակ։ Դու ունես հավեր ժամանակ։ Չէ, դա մի քիչ փիլիսոփայական պատասխան է։ Չէ, նկատում եմ, խնդիրն է կարող մի ինչքանով ես դու։ Դե ի՞նչ նկատում եմ, Եվրամիությունը շատ եմ լսել, փորձագետներ նաև, որ պետք է մի քիչ առանձնահատուկ վերաբերվի եւ Հայաստանին այսպես չասի, դե գնացեք 20 տարուց միգուցե լինեի անդամ, այսինքն մեր ռիսկերը այնքան շատ են, որ արագ պետք է անդամակցություն տեղի ունենա, եթե գնում ենք Եվրամիությունը, Եվրամիության մոտեցումը միշտ եղել է խնդիրների լուծման ուղղությամբ համատեղ քննարկումները և լուծումներ գտնելը, դա բազմից սա եղել, այսինքն ձևաչափը կամ մոտեցումը հետևյալն է, ոչ թե դու բանը գնա ոնց ուզում ես քո խնդիրները լուծի, հետո արի կտեսնեմ ընդունուցի, չէ, ոչ, այդ խնդիրների լուծման համար համագործակցության մասին է խոսքը, համագործակցենք, գտնենք լուծումներ, Հայաստանը պատրաստ է այդ քննարկումներին գովանդակային առումով, սրա մասին է, շատ հստակ եմ ասում ես, չկա այնպես բան, որ ասեն, թե գնացեք, ոնց գլուխը ձեր քարը, ոնց ուզում եք գնացեք, լուծեք, հետո որ պատրաստ կլեք կգաք, ողջ կմնա, մեռած կլինեք, թե ինչ, դա արդեն ձեր խնդիրն է, չէ, ձեր բան չի եղել, Եվրոմիությունը միշտ է եղել դռները բաց, միշտ է եղել իր մոտեցումը, որ իր գործընկերների հետ ունի համագործակցության հիման վրա խնդիրների լուծման մեթոդիկա, չէ, սա է, հիմա դու ինչքանով ես պատրաստ այդ քննարկումներին, և ամենից կարևորը, ոչ թե Եվրոմիությանը անդամագրվում ես կամ ձգտում ես Եվրոմիությանը իդեմ ԵԱՏՄ-ի, դա ամենա վնասակար և ամենա անտրամաբանականն է, իհակակշիռ չէ, այլ քո խնդիրների լուծման համար դու այդ մեխանիզմները ընդունում ես որպես արժեք, որպես միջոց, որպես մեթոդ, ոչ թե իհակառակ, այլ հանուն քո խնդիրների լուծման, որտեղ դու պետք է վերջնասով գնահատես ԱՊՀ-ի բանը, գործիքակազմը, ԵԱՏՄ-ի գործիքակազմը, ՀԱՊԿ-ի գործիքակազմը, քո պետության, հանրության խնդիրների լուծման մեխանիզմը հանդիսան, թե ոչ, չի հանդիսանում, այդ դեպքում սա է, չէ, ընտրում ասենք, թե համագործակցության, հիմա այդ դակով պետք է լինի գիտակցված ընտրությունը հանունի, ոչ թե ընդեմի, սա շատ կարևոր է,
Եվ քո խոսույթի, եւ քո վարկագծի, եւ վստահության, որովհետեւ կարող այսօր ասես, թե դեմ եմ, իդեմս նրան եմ գնում, հետո վաղը փոխվես, ասես, չէ, փոշմանել եմ, իդեմս չի, արդեն իդեմս, ասենք, սա չեմ ընդունում։ Այսինքն դու պետք է ունես կանխատեսելի վարկագից, գիտակցված ընտրության վարկագից, եւ այդ դրա հետ կապված վարկագծով կամ դիրքորոշման պայմանված հնարավոր ռիսկերի կառավարման խնդիրների լուծման նաև ճանապարհային քարտ է։ Այդ ձեր կարծիքով այդ ռիսկերը կառավարելի են Ռուսաստանը այսօր բավական իրացիոնալ քաղաքականություն է վարում, ամենաանհավանական ագրեսիվ տոնը, հարցակումներ, պատերազմ, այսինքն ամեն ինչ կարելի է այդ պետությունից սպասել։ Իհարկե մեր բախտը բերել է, որ սահմանակից չենք։ Չէ, բայց ի՞նչ կապ ունի։ Դու սահմանակից չես, բայց զինվորական ներկայությունը քո պետության տարածքում ա գտնվում, այսինքն դու ավելի վատ ա։ Դե եկեք հենց դրանից խոսենք։ Այ այդ ռիսկերը կառավարելի են, թե չէ, որովհետև մենք կարող ենք ոգևորվել ԵՄԱ անդամակցության հեռանկարով, բայց այդ ճանապարհը, որ պետք է մենք գնանք, կարող ենք վերջում ողջ մնալ, այսպես։ Չկա մի երկիր, Եվրոմիության անդամ պետություն, որնի տարածքում ունենա Ռուսաստանի Դաշնության ռազմական բազա։ Սա փաստ է։ Օթանավականում ռուսական վերահսկողություն։ Չկա այդպիսի որևէ անդամ։ Նույնիսկ ասենք, թե Հունգարիան, որը ռեժիմը ամենակոռումպացված ռեժիմներից մեկն է, Եվրոմիության և գլխացավանքներից մեկն է, որը շատ սերտ հարաբերություններ ունի, հա, դա նույնիսկ անվանում են Պուտինի պրոքսին Եվրոմիությունում, հա, նա իր տարածքում չունի ռուսական բազա։ Խնդիրը սա է։ Դու չես կարող համարվել վստահելի գործընկեր Եվրոմիության համար, երբ որ քո տարածքում ունես ագրեսիվ եւ ձեր ասած գնահատմամբ իրացիոնալ քաղաքականություն իրականացնող պետության ռազմական ներկայություն։ Հիմա այս հարցով Հայաստանը պատրաստ է, Եվրոմիությունը բնականաբար պատրաստ չի նման պետության հետ, հա, սերտ համագործակցությունը էլ ավելի խորացնի կամ ձևավորի սերտ համագործակցություն, որտեղ ներերեցություն բան երաշխիքը դրա կարող է հոդս ցնդի մեկ օրվա ընթացքում։ Այդ ռուսական ուրեմն ռազմական ներկայությունը, որը կարող ուղղակի հեղաշրջում իրականացնի երկրում օրինակի համար, հա, այն ինչպես մենք տեսանք Ղրիմում, երբ որ ռուսական ռազմական բազաները այդ Զելյոնի Չելավեչիկները, հա, հետո բանը իրանք կատարեցին պետական հեղաշրջում եւ անեքսիայի ենթարկեցին, հասկանալի չէ ինչի մասին է խոսքը։ Եվ գիտենք, որ թե Պուտինիստները Հայաստանում ինչ ակտիվություն են դրսևորում, այսինքն կա քաղաքական ներկայություն, կա ռազմական ներկայություն, դե նա դուք Եվրոմիության աչքերով նայեք, նման իրավիճակում գտնող պետությունը պատրաստ կարող է համարվել։ Ես դա հակադարձում եմ վարչապետի այն հայտարարությանը, որ Եվրոմիությունը պատրաստ է, իսկ դու պատրաստ ես, նման իրավիճակում դա պատրաստվածության ցուցանիշ չէ։ Քան որ ռուս զինծառայողներից խոսեցինք, դուք որպես իրավապաշտպան կազմակերպություն զբաղվեցիք նաև այդ ռուս զինծառայողի առևանգման գործով կոնկրետ։ Ենք զբաղվում, շարունակում ենք զբաղվել այն նաև քաղաքացիների։ Այո, կոնկրետ այդ հարցով պարսակում, նրանք զվարթնոցով են տարել։ Այո, զվարթնոցից ուղղակի տեղափոխել են ռուսական բազա։ Դա շատ կարևոր է։ Հա, Գյումրի են տարել, Զվարթնոցից տարել են Գյումրի։ Այո, առևանգել են մարդուն, տեղափոխել են ռազմական բազա, բայց ամենից կարևորը, որ ռազմական բազայից կարողացել են այդ քաղաքացին Հայաստանի Հանրապետության սահմանից դուրս բերել։ Սրա մասին չգիտես ինչու ոչ մեկը չի խոսում։ Այդ ով է թույլ տվել այդ կամ ինչպես է դա այդ մարդը դուրս բերվել Հայաստանի Հանրապետությունից։ Դա տրաֆիկինգ է, հասկանում եք, չէ՞։ Ո՞վ է թույլ տվել։ Այսինքն դու անվերահ կամ ուրեմն Այսինքն Զվարթնոցում են առևանգել։ Զվարթնոցում հաստատները հանձնարել է ՖՍԲ-շնիկը, տեղափոխել, վերցրել են մարդուն ու տեղափոխել մի անգամ, այսինքն ինքը չի հանձնել Հայաստանի ոստիկանությանը, այլ մի անգամ է տեղափոխել են ռուսական ռազմական բազա։ Հիմա բայց լավ, օքեյ, դա մի մասն է, էլի գտնել են Հայաստանի Հանրապետության տարածքում եւ հանցավոր խմբավորումը անազատության մեջ է պահել առևանգված անձին, այդտեղ էլ ոչի բան չկարեցան անեն կամ չեն արել կամ ինչ են արել, չգիտեմ, բայց ինչպես է այդ մարդը դուրս բերվել Հայաստանի Հանրապետության տարածքից, ինչի՞ են դրա մասին խոսում։ Այսինքն անվերահսկել են Հայաստանի Հանրապետության սահմանները ռուսական կողմի այդպիսի տեղաշարժերի առումով, թե թույլատրել են, որ նրան դուրս բերեն։ Հոգներեք, մեքենայի թափքի մեջ չեն դրել կամ թաքուն մտցրել բանը, այսօր բերրի մեջ, ասենք թե ինքնաթիռով գնացել, ասենք թե կամ հասկանալի չէ, սա մասին ինչի՞ չեք խոսում բա։
ով այդ թույլտվությունը տվել, եթե թույլտվություն չեն տվել, ապորի սահմանի ապորինի խախտման մասին է, չէ՞ խոսքը։ Բայց կներեք, հիմա դուք անդադ Եվրոմիությանն եք ասում։ Բայց Եվրոմիությունը միասին իմ քաղաքացին օրինակ է մար, որի նկատմամբ քրեական հետապնդում են ընդհանրեն իրականացնում կամ քրեական գործ են հարուցել Ռուսաստանի Դաշնության կողմից, հայտնվի Հայաստան կարող է արևանգին տեղափոխեն Ռուսաստան։ Պատրաստ ենք։ Հասկացանք, չէ՞, շատ հստակ է իմ հարցը։ Այսինքն Եվրոմիությանը մեղադրելուց առաջ կամ պահանջներ ներկայացնելուց առաջ մեր դու այդ պահանջները կատարում ես քո երկրի անվտանգության ապահովման, քաղաքացին, քո երկրի տարածքում գտնվող մարդկանց անվտանգության ապահովման համար։ Իշխանությունը քաղաքական կամ կունենա Զվարթնոցից գոնե հանելու ռուզին ծառաներ, որոնք մարդկան արևանգում բաց։ Հայտարարել են, որ օրակարգում է գտնվում։ Դե մինչև վերջի մասն է խոսքը։ Ներողություն։ Դեկլարացիա։ Ես ուղղակի խոսում եմ հայտարարության մասին, հա։ Կամքի արկայության մասին կարելի է խոսել փաստը արձանագրելուց հետո։ Դե կարող են վախենան վերջին։ Լույս եք ասում, վախենալը քաղաքական կամքի հետ ի՞նչ կապ ունի, անհամատեղել են վախը քաղաքական։ Չէ, վախի արկայության պայմանում քաղաքական կամքի մասին խոսել ավելորդ է։ Վախեցող մարդը ո՞ս քաղաքական կամք ունենա։ Դուք համոզված եք, որ որոշումը կկայացվի։ Ես ոչ մի համոզմունք չեմ կարող ասել, ոչ թե փաստը չտեսնեմ։ Միջև շատ բաներ կար, որ համոզվածության տեսակետից կարելի էր ակնկալել, բայց չի կարելի։ Չի կարելի համոզվածության կամ համոզված եմ, հա, հավատում եմ եւ այլն։ Կա քայլ։ Կա գործողություն, կա որոշում։ Կլինի, ես ասում եմ, քաղաքական կամք կա։ Չլինի, քաղաքական կամք չկա։ Դա միայն խոսակցություն է։ Պարոն Սահակյան, շատ է խոսվել, որ ՀԱՊԿ-ից դուրս գանք, այլ ընտրանքը ո՞րն է, այդ հարցը, չէ՞։ Իբր ՀԱՊԿ-ն Հայաստանին պաշտպանելով, այսպես երում էր, միաթե այլ ընտրանք, բայց ամեն դեպքում, գիտենք, դա Ռուսաստանի խողովակն է շփվելու, եթե այլ անուն չտանք։ Վերջերս Ֆրանսիա, Հնդկաստան, Հունաստան, այս երեք պետությունների հետ, այլոց միգուցե կան շատ այսպես հանրային չի, արդեն հրապարակային ռազմական գործակցության դրսևորումներ կան, եւ Ֆրանսիայի դեսպանը այսօր հայտարարում է, որ երկարաժամկետ մենք դիտարկում ենք այդ պաշտպանական գործակցությունը։ Կարող է արդյոք այս գործընկերների հետ այս գործակցությունը փոխանել ՀԱՊԿ-ի, չգիտեմ, ինչ երաշխիքներին, որ տրվել են Հայաստան։ Եկեք արձանագրենք հետեւյալը։ ՀԱՊԿ-ա թե ՀԱՊԿ չի, կա մի հիմնական խնդիր։ Ռուսաստանի Դաշնությունը, հանձինս Կրեմլի, հանձինս Պուտինյան ռեժիմի ու անուններ կապ չունի։ Հայաստանը դիտարկում են որպես իրենց ենթակա տարածք։ Հայաստանը համարում են, ընկալում են որպես իրենցից կախված պետություն, իրենց հպատակ պետություն։ Այդ մոտեցումը, մտածելակերպը արկայի է, դրանով են ղեկավարվում։ Եվ այդտեղ միամտություն է ասել, որ գիտեք, ՀԱՊԿ-ի անդամությունը երաշխավորում է քո անվտանգությունը կամ երատմում է, ապահովում է քո ենթադրենք էներգետիկ։ Խնդիրը դա չի, խնդիրը բուն էության մեջ է։ Ռուսաստանը, նորից կրկնեմ, ընկալում է Հայաստանին որպես իր ենթակա տարածք, այնպես ինչպես ենթակա տարածք են ընկալում Բելարուսին, Ղազախստան եւ ընդհանրապես այդ խորհրդային տարածաշրջանը, որի մասին բազմիցս Պուտինն ասել է, թե ինչպես է այդ ենթակայության խնդիրը, ինչ մեխանիզմ, ինչ գործիքակազմով է լուծում, դա կարող են դնել տարբեր գազա եւ այլն եւ այլն։ Հիմա Հայաստանը հիմա հարցը հետեւյալն է։ Այդ ենթակայությունից դրա համար ես ասում, որ առաջ անգամ Հայաստանը դե բովանդակային անկախության ճանապարհը ընտրելու հրամայականի առջև է։ Հրճակված անկախությունը 30 տարվա բովանդակային առումով չի եղել։ Որտեղ դու մնացել ես ռուսական, այսինքն Ռուսաստան որպես խորհրդային միության իրավահաջորդ, այդպեսին այ, թե դա չլիներ, ՄԱԿ-ի անդամ չէր լինի։ ՄԱԿ-ի հիմնադիր անդամը խորհրդային միությունն է եղել, չէ՞։ Ռուսաստանի Դաշնությունը իրան հրճակեց որպես խորհրդային միության իրավահաջորդ, չէ՞, շառնակելով պահպանել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մշտական անդամի կամ հիմնադիր անդամի կարգավիճակը։ Հիմա այդ պետությունը խորհրդային միության պետություններին ընկալում է որպես իր ենթակա
Այսինքն փաստաթղթով ձևակերպված են որպես անկախպետություն, բայց այն իր հպատակ տարածք։ Հիմա Հայաստանը այդ հպատակությունից դուրս գալու ուղղությամբ ջանքեր գործադրում է, թե ոչ, եթե նայենք այդ հարաբերությունների զարգացման, այո, եւ այդ մի իմաստուն այդ հարաբերությունների զարգացումը, մի իմաստ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Գերմանիա, անգամ Մեծ Բրիտանիա, Կիպրոս, Հունաստան, չէ, երբ որ դա ուղղված է հապկի անդամություն, այսինքն անկախության ձեռքբերման ընթացքում առաջացող ռիսկերը, մարտահրավերները կանխելու, դիմագրավելու նպատակ։ Հասկանալի, այսինքն երբ որ դու փոխում ես քո կախյալ վիճակը անկախության կարգավիճակի, ես ուզում գնաս, այդ կախյալ վիճակով վիճակդ ամրագրող գործոնները, ռազմական, տնտեսական, էներգետիկ եւ այլն, ռիսկերը հաղթահարելու, եթե ծրագիր չունես, պաշտպանական, ապա իմաստ չունի այդ հարաբերությունների զարգացումը, որովհետեւ դա կլինի ավելի շատ արկածախնդրություն, հա, հետեւաբար այո, եթե մենք ուղղակի քիչ ինֆորմացիա ունենք, բայց տարբեր տեղեկացումների համախումբը հիմք է տալիս եզրակացնել, որ այնուամենայնիվ այդ ուղղությամբ են գնում, եթե չեն գնում, եթե բովանդակային չի, այլ դա ուղղակի խոսույթ է, շատ ավելի վտանգավոր է, որտեղ դու քո կախյալ վիճակը էլ ավելի ես խորացնելու, եթե չես գիտակցում, թե այդ կախյալ վիճակից դուրս գալու հետ կապված ինչ ռիսկերին պետք է դիմագրավես, եւ այդտեղ շատ կարևոր է հանրության հետ խոսույթը։ Այստեղ դիմագրավողը ոչ միայն իշխանությունն է, դիմագրավողը հանրությունն է լինելու, որտեղ դա կարող է լինել տրանսպորտային կոմունիկացիաների շրջափակում, կարող է լինել էներգետիկ մատակարարման խափանում, չէ՞, էլ չեմ խոսում ներմուծման հետ կապված բազմաթիվ, այսինքն դու պետք է բազմագործոն գործողություն կատարես գազի, էներգետիկ, տրանսպորտի, ուրեմն տնտեսական ռեսուրսների եւ այլն եւ այլն։ Այս հարցերը անվտանգային նաեւ ինչ որ նշ։ Հիմա այս ամեն ինչը իմաստ ունի, եթե դու կախյալ վիճակից անկախ վիճակին տեղափոխվելու հետ կապված պետության բնական կենսագործունեությունը, անվտանգային, էներգետիկ եւ այլն խնդիրների լուծման նպատակ ես հետապնդում այդ հարաբերությունների միջոցով։ Եվ այդ առումով, եթե համաձայնությունը կա, որ այո, դե ֆակտո հապկի մեջ կամ ԵԱՏՄ-ի մեջ մնալը չի խոչընդոտում Հայաստանին, այլ կամ խոչընդոտ չեն համարում Հայաստանի ծերտ տասնելու այդ հարաբերությունները, որովհետև Հայաստանը վերցրել է հանձնարարություն իր այդ ռիսկերը, հնարավոր ռիսկերը կանխելու ուղղությամբ համագործակցությունը ուժեղացնելու, այո, իհարկե դա նորմալ է, բայց ինչպես ասում են, հա, արդեն գնացքը գնացել է, հետ վերադառնալու որևէ ճանապարհ կամ տեղում դոփելու որևէ հնարավորություն չկա, եւ այստեղ իհարկե քաղաքական կամք պետք է, ոչ միայն քաղաքական, ընդհանրապես բանը բովանդակազուր քաղաքական կամքը անիմաստ է, հա, ավելի շատ վատ է բովանդակային առումով, իսկապես շուտ շատ լուրջ արմատական բար է փոխումներ պետական կառավարման արդյունավետություն, կոռուպցիայի դեմ զրո հանդուրժողություն։ Ասում եմ, ես հիմա քերական օրենսգրքով կսահմանեի, որ կոռուպցիայի ցանկացած դրսևորում, ցանկացած մեծ թե բարձր, ցածր թե բարձր պաշտոնատար անձի կողմից կհամարեի կորակել որպես պետական դավաճանություն, օրինակի համար, ոչ միայն այն, որ լրտեսություն կամ տեղեկատվության, այլ ինքնին կոռուպցիան համարել պետական դավաճանություն։ Սրանք են քաղաքական կամքի արտահայտման դրսևորումները։ Թե չէ, երբ որ քո երկրում կոռուպցիոն համակարգի ներկայացուցիչը հանդես է գալիս, որ պատրաստ է բանը, իշխանության վերցնելու պատասխանատվություն վերցնի կամ պատահ, դա հենց խոսում այն մասին, որ կոռուպցիոն վարքագիծը դեռևս դրսևորելու, հա, լեգալ, ընդ որում հրապարակային դրսևորելու հնարավորությունը կա, եւ չպետք է թողի, եւ բայց ամենից կարևոր նույնիսկ եմ կրկնում, հանրությանը պետք է պատրաստել, հանրության հետ պետք է ասել, ժողովուրդ, եթե մենք գնում ենք այս ճանապարով ու գնում ենք այս ճանապարով, այս մարտահրավերներ կա, եւ մենք պետք է դիմագրավենք այս մարտահրավերները, հա, որտեւ այդ ծնունդը, հա, այդ ինքը ուղեկցվելու են ցավերով,
որոնք պետք է կառավարենք եւ մենք պետք է միասին հաղթահարենք։ Սա է հանրության հետ նաեւ խոսույթի անհրաժեշտությունը, ոչ միայն քայլեր կատարելը։ Իս մարդկանց դրամատրությունը ինչպեսին են Հայաստանում։ Ես կարծում եմ, որ այդտեղ բոլոր դեպքում այն կարծիքն է, որ Հայաստանի հանրությունը առաջին անգամ ոչ միայն Հայաստանի քաղաքացի միշտ են եղել իրենց հավաքական դիրքորոշման մեջ, հա, շատ օբյեկտիվ։ Պետք չէ, որ քաղաքագետներ լինեն, թե պետք չի, որ քաղաքական գործիչներ լինեն, որպես հաստատ համադրելու կարողություն կա ամեն դեպքում։ Դե, բա եթե չլիներ, մենք չէինք ունենա հնարավորություն, սպառված չէր լինի։ Որովհետև ի վերջո հանրաքվեի պետք է դրվի, չէ, եթե տեխնոլոգիան հարց լինի։ Չէ, տեսեք, խնդիրը կանմեն, որ միշտ բոլոր այն այսպես որ քաղաքական գործիչները, որոնք փորձել են հաշվի չառնել հանրության կարծիքը, այն էլ Հայաստանի նման պետության, միշտ իրենք ձախողվել են։ Մեր 30-ամյա պատմությունը ցույց է տալիս։ Այլ հարց է, որ ձախողումից հետո նոր իշխանությունը արդյոք ուրեմն պատշաճ հարգանք է ունեցել, շاؤنակել այդ հարգալից եւ հաղորդակցությունը, հա, հանրության հետ։ Որտեւ ոչ միայն դու պետք է ազնիվ եւ ճշմարիտ լինես, այլ նաեւ պետք է քո քայլերով, որտեւ որոշումներով վստահությունը պահպանես միշտ, որ այդ ճանապարհը ճիշտ է։ Հանրությունը շատ լավ հասկանում է, որ Ռուսաստանի Դաշնությունը, ՀԱՊԿ-ը եւ ՀԱՊԿ-ի այսպես կոչված անդամ պետությունները Հայաստանի անվտանգության երաշխավորը չեն։ Այսպիսի ընկալում գիտակցությունը օրինաչափ է եւ դրանով է պայմանավորված 5-րդ այսպես կոչված էշելոն կամ պրոպուտինյան կամ պրոկրեմլյան ուժերի այս ջղաձգումները, հա, ինչքան որ հանրություն, որտեղ շատ լավ հասկանում են, որ իրենք հանրային աջակցություն չունեն։ Այո, իշխանության վարկագծից եւ գործելակերպից կան դժգոհություններ եւ չեն կարող չլինել, քանի որ նույնիսկ եմ կրկնում, սկզբունքային եւ հետեւողական չեն բարեփոխումը իրականացման առումով, զրոհանդուրժողություն կոռուպցիայի դեմ այդ վարկագծը չի ձևավորված, հա, որպես, բայց մյուս կողմից էլ շատ լավ գիտակցում են, որ այդ պրոպուտինյան ուժերը դրանք նաև վտանգ է, շատ ավելի մեծ վտանգ են ներկայացնում, հա, այս վիճակն է։ Եվ այս առումով իհարկե իշխանությունը շատ լուրջ հանձնարարություն ունի կատարելու այն իմաստով, որ գիտակցի մի բան, Հայաստանում իրավիճակի փոփոխության միակ ռեսուրսը մնացել է պետական հեղաշրջումը ռուսա-կրեմլի աջակցությամբ, այդ թվում զինված ուժերի նկատում բազա եւ զինվորական ներկայության եւ անվտանգության ուժերը, որտեղ անվտանգության ծառայության աշխատակիցն է Սետրակովին հրահանգ տվել առևանգել ու տեղափոխել։ Ռուսական ՖՍԲ։ Այո, ռուսական ՖՍԲ, այսինքն իշխանությունը պետք է լավ գիտակցի, որտեղ ես, դուք կամ հանրությունը չունի այդ լծակները, այդ ռեսուրսները դիմագրելու նման մարտահրավերներ։ Մենք դրա համար ենք իշխանության դիազորը, հա, եւ հարկեր վճարում դրա համար։ Այսինքն այստեղ պետք է հասկանալ, որ կարևոր ռիսկերից մեկը ոչ միայն արտաքին մարտահրավերներն են, այլ նաև ներքին մարտահրավերներ, որի գործունեության համար ոչ միայն դու պետք է պարարտ տարածք չտրամադրես քո սկզբունքային իրավական, հա, հիմքերով, այլ նաև կարողություն ունենաս, դա կոչվում է դիմադրողականություն, կանխելու հնարավոր ոտնձգությունները։ Եվ այդ ամեն ինչը պետք է այնպիսի քայլեր կատարվի, որոնք վստահություն ներշնչեն հանրության մոտ, որ կառավարելի են պրոցեսները եւ կանխարգելի են եւ հնարավոր են եւ կանխարգելվեն ոտնձգությունները։ Շնորհակալ եմ, պարոն Սաքունց, զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Արթուր Սաքունցին։ We'll be right back.